Դեկտեմբերի 31-ին 2025 թվականին Pan Armenia հեռուստաալիքով եթեր է հեռարձակվելու Virgin Zengi սերիալի 255-րդ մասը, որը խոստանում է լինել հուզականորեն ամենահագեցած դրվագներից մեկը։ Սյուժեն կենտրոնանում է առաջին սիրո, խիզախ քայլերի, դրանց հետանքների վրա։ Երիտասարդի համարձակ որոշումը՝ ամբողջ դպրոցի առջ խոստովանել իր սերը մատանի նվիրել, ներկայացվում է որպես մաքուր ու անկեղծ զգացմունքների արտահայտություն։ Սակայն սերիալը չի սահմանափակվում միայն ռոմանտիկ շեշտադրումներով, ցույց տալով, թե ինչպես այդ քայլը վերածվում է լուրջ հակասությունների աղբյուրի։ Աղջկա հոր կերպարը առանձնանում է իր խորությամբ։ Նրա միջամտությունը պայմանավորված է ոչ միայն վերահսկողությամբ, այլ ապագայի հանդեպ ունեցած սեփական պատկերացումներով։ Այս մոտեցումը պատմությանը տալիս է իրականության զգացում, դարձնում հակամարտությունը առավել համոզիչ։ Հատկապես գնահատելի է, որ Virgin Zengi-ն չի տալիս հեշտ լուծումներ։ Աղջկա ներքին պայքարը սիրո, ընտանիքի սպասելիքների միջ ներկայացված է նրբորեն, զգայուն կերպով, մեկ անգամ ընդգծելով սերիալի ուժեղ դրամատուրգիան։